Բարև ձեզ։ Նապաստակ կոչվող էլեկտրոնային խաղալիքը ժամանակին փոքրիկ հեղափոխություն կատարեց համակարգչային աշխարհում, եւ միայն հայերեն հասկացողները կարող էին կռահել, որ նապաստակի հեղինակը հայ է։ Այժմ մենք հենց նրա հյուրն ենք։ Ռաֆի Հալաջան, Սենսե Տելեկոմունիկացիոն ընկերության նախագահ, Ֆրանսնետ, Օզոն եւ Վայլետ ընկերությունների հիմնադիր, Եվրոպայում հեռահաղորդակցության ոլորտի ամենահեղինակավոր մասնագետներից մեկն է։ Այս ասպարեզում աշխատում է 1983 թվականից, առաջին ինտերնետ պրովայդերն էր Ֆրանսիայում։ Առաջինը երկրում սկսեց մատուցել նաև Wi-Fi ինտերնետի ծառայությունները։ Նա Բազդակ կոչվող համակարգչային սարքի ստեղծողն է։ Ռաֆի, պատմեք ձեր ընտանիքի մասին։ Ես Բերուտ ծնած եմ, ծնողքս Թուրքիայում չարտերին վերջը Բերուտ ասած են, Բերուտ ֆրանսական դպրոց կացած է, բժշկությունից իվեր ֆրանսերեն սկսած սորվիլ։ Եվ բադրազին ադեն 17 դարեկանից Բերուտը ցկեցի, որ ֆրանսական։ Հայրս վաճառական էր Բերուտի մեջ, գդոր գծախ էր, մեծ հայրս քորք գծախ էր։ Հայրս միշտ ուզած էր, որ ես ալհում Բերուտ մնամ, և ես այրենպես վաճառական իր կորձի մեջ մտնամ։ Ես անչափ վաճառականությունի թիրք չունեի, դուք ես գուզեի ավելի արտիստիկ բաներ ունել, գուզեի բժշկությանս ավելի սինեմայի մեջ բաներ ունել, բաբայիս հետ աշխատելու բան կարողություն չունեցա։ Փարիզ ասա, ոստեղ բակալորիա անցուցի և որոշեցի, որ սինեմայի համասարան մտնա և սինեմայի սինեմա պատրաստելու կամ ֆիլմ պատրաստելու կորձի մեջ մտնա։ Բարեկամ հանդիպած էի, որ օր մեկ եկավ, ասա, որ Ժեն Յոնեսկոն գճանցնա, Ժեն Յոնեսկոն ֆրանսական, ֆրանսացի կրող մնի, շատ լավ ճանցված, ասա, որ Ժեն Յոնեսկոն հանդիպեցա, ադոր վրա ֆիլմ պիտի շինենք, Եգուր միասին ենք, ոչ ինքը, ոչ ես ատկարաչ ֆիլմ ուրած էինք, չենք գիտեք ինչպես ֆիլմ գրենք, 21 դարեկան էինք, ասինք որ թյուրին ենք, կամերամը գարնենք, կովը գերտանք, դիմացը գնստի, ֆիլմը գնենք, առանգա ըրինք, մեկ շապատ Յոնեսկոյին կովը ապրեցանք, այդ ֆիլմը ըրինք, և Յոնեսկոն ասա, որ ես անգոնիս ուրա պիտի բարգիմ, գարդես թե մեռած եմ, անանգով երբ որ մեռնիմ նե գնանք աս նկարները տելևիզիոնին ձախել։ Ուրեմն ֆիլմը քաշեցինք, Թրամփչուն էինք լաբորատուարը վճարելու, մեկ անգամ էլ մեջտեղ լավ մեկը ասա, որ ես աս ֆիլմը ձեզ մեկը կնեմ, ֆիլմը ձախեցինք, ամեն ինչը վճարեցինք և մեծ շահալ ըրինք այդ ֆիլմեն։ Եվ որոշեցինք, որ ֆիլմի կորձի մեջ պիտի մտնանք, որ շատ ժամցված արտիստներու կամ կրողներու ֆիլմերը պիտի քաշենք, որ դարիքնի մեծ է, որ ֆիլմը քաշելեն վերջը, եթե մեռնին նկարենանք տելևիզիոնին ձախել։ Խորամանկ բան։ Ուրեմն գարկմը արտիստներուն հետապնդեցինք, որ կարենանք ֆիլմը նել, Բեքետինկով, Դալիինկով, բայց ֆիլմը չի քաշած, արդեն մեռան։ Չի կփան։ Ատկե ետքը Իտալո Կալվինո իդարացի կրողին վրա էրինք, որ ուտ ամիս վերջը մերավ, Ֆելլինին այդ ֆիլմը էրինք, որ մեկ դարի վերջը մերավ։ Ֆիլմերի հերոսները կռահում էին, որ դուք անհամբեր սպասում եք այն օրվան, երբ Աստծուն հոգին տան։ Ոչ։ Ֆիլմից դուրս հաջորդ ձեր գործը ինչն էր։ Մեկ դարի ադի փորձեցի, մեկ դարի համասարան կացի և հեչ չի սիրեցի։ Չի սիրեցի, որտև այդ սինեմայի կորձի մեջ հայտնի էր, որ ամեն ինչը ինձ մի առաջ արդեն եղած էր։ Ուրեմն որոշեցի, չէի գիտեր ինչ պիտի դնեմ, ուրիշ ճյուղի մեջ կրվիլ, բայց օրը պետք էի նոր տասերու արձանագրվիմ, և չէի գիտեր ինչ նոր տաս պիտի արդեմ, ուրեմն տաս մզադեցի, որ անոր տելեմատիկ էր, չէի գիտեր ինչ որ տելեմատիկ ինչ սել է, և տելեմատիկ այն ադեն նոր ֆրանսայի մեջ կսկսել, որ 1983 էր, որ ֆրանսացիները նոր մեքենա մշինած էին, որ անոն մինիտել է, նոր էր, ադկարաջ մեկը չեր ըրած, ֆրանսայի մեջ 17,000 այդ մեքենաներ են գար, շատ բզդիկ պամներ։
Minitel-ը հեռահաղորդակցման տեխնոլոգիա է, որը ստեղծվել է Ֆրանսիայում անցած դարի 70-ական թվականների վերջին։ Ժամանակակից ինտերնետի պարզագույն նախատեսակն է։ Minitel-ը միանում է տեղեկատվական ցանցին հեռախոսի միջոցով, դրանից օգտվելով հնարավոր է ստանալ զանազան ծառայություններ, օրինակ ճշտել գնացքների չվացուցակը, իմանալ արժեթղթերի փոխարժեքը, պիցայի առաքման պատվեր կատարել, շփվել Minitel ունեցող ընկերոջ հետ։ Չնայած տեխնոլոգիայի հնացությանը, այժմ էլ հազարավոր ֆրանսիացիներ շարունակում են համառորեն օգտվել Minitel-ից։ Addis Orville, Ador Coach-un Lala, ինձ համար նոր ջուղ մներ, որ անոր մեջ մեկը, ինձ մի առաջ մեկը պամը չեր էրած, ես 22 դարեկան էի այնադեն, և 22 դարեկանին իրավունք ունեի Ador այդ ջուղի մեջ նոր խելքեր ունենալ և նոր պաներ հնարել, սկիզբը այդ մեքենաները կորձածելը ծերի էր, չեն գիտեր, որ ուրտեղ են տրամ բիդիշային։ Բայց վերջին ֆրանսական տելեֆոնի ընկերությունը, պան Վջարովի սիստեմը ստեղծեց, և ան որ այդ մեքենան կորձածելու համար ամեն վարգյան կվճարեր գոր, որուն մեծ մասը մեզի գուկա։ Օրը որ շատ Թրամփ շահեցանք, ամեն մարդ զարմացավ։ Ասի 1980 տարիներում մեջն էր, 1994-ին ինքս էսի, որ ասի Minitel կորձը շատ լավ է, բայց աբակած չունի, որև հին տեխնոլոգի է, և մինակ Ֆրանսայի մեջ կաշխատի, և այնադեն ինտերնետը ջանցավ, և որոշեցի, որ աս ինտերնետի մեջ նոր կորձը բանամ, և 1994-ին Ֆրանսայի մեջ առաջին ինտերնետի ընկերությունը ես հիմնեցի, անունը Ֆրանսնետ էր։ Պրովայդորական ծառայություններ էի մատուցում։ Վերջին պրովայդերը հավրել, երբ որ առաջին ընկերությունը նրան հիմնեց, չես գիտեր, որ ինչպես Ador ինտերնետի կորձի մեջ ինչ է, որ պրովայդեր էին, բայց ինտերնետի մեջ ինչ տեսակ կորձ կար, ամենագնեն։ Այսինքն առաջին քայլերը Ֆրանսիայում ինտերնետը արեց ձեր շնորհիվ, ձեր միջոցով։ Այո, մեկը չէր հավատարգոր աս ինտերնետը հետ աբակա միջությունները, բայց ես Ador հավատացի, և երտարեն Ֆրանսնետը մեծավ վերջով 2001-ին այդ կորձը British Telecom-ին ձախեցի, ու այսօր British Telecom-ը Ֆրանսայի մեջը այդ իմ ընկերությունը ցե, որ հիմա British Telecom կգոչվի։ Այդ օրվեն վեր զանազան նոր կորձերը սկսա, 17 անգամ նոր ընկերություններ հիմնեցի։ 17 ընկերություն եք տարբերում։ Այո, այսօր 17-րդն է։ Ամենալ նոր ջուղերում մեջ են, որ պատմություն չունին, որ պատմությունը նոր կսկսի։ 2003-ին ինքսինքիս նորեն հարցուցի, որ լավ, հետևյալ քայլը ինչ է։ Եվ խորեցա, որ ինչու տելեկոմունիկացիոնի կորձիկները մինակ կոմպյուտերներու և տելեֆոնի մեջ գտնենք գոր, ոյվ է մեկ կորձիկ գրնա ինտերնետին կապված լա, գնա ատորմը, սեղանմը, բադմը, հակուստները, խաղալիկները… Ինչի համար? Կարևոր չէ։ Որդեր, երբ որ էլեկտրականությունը հնարվեցավ, նույն պան է եղավ, սկիզբը մինակ լույսը վարելու համար շինված էր, և ամեն մարդ կգարձեր, որ էլեկտրականությունը մինակ մոմին կամ գազով լույսը Ador դեղը շինված է, բայց քիչ-քիչ ամեն մեկ տեսա, որ էլեկտրականությունը գրնա ինքնալ կործածել, արդուկները կամ լվացքի, հակուստ լվացքի լվալու մեքենաները, և նույնը գրնա լալ ինտերնետով։ Օրմը Չինաստանի մեջը խաղալիքի ընկերությունի մեջ դնորեն ինձ խաղալիք մծուցուց տեսա, որ ասիգա գրնա 80-ատ իդալերեն պատմություններ պատմի։ Խորեցա, որ ինչու մինակ 80-ատ և ինչու մինակ իդալերեն։ Ինչու ոչ հայերեն։ Ինչու ոչ հայերեն, որ ինչու մինակ 80-ատ պիտի լա, որ աս պանը խաղալիքը, եթե ինտերնետին գաբեսն է, գրնա ուզածից չափ պատմություններ պատմել, և ամեն լեզվա մեջ գնաս պատմել, ստիպված չես, գնաս նույն խաղալիքը ինտերնետը գաբելով ավելի լավ խաղալիք մշինել։ Ադիցը ծնելու համար, որ ամեն ինչ պետք է գաբվի, պետք է մեկ հատ
կորձիկ մշիներ, որ ադոր սեմբոլը էլ լա։ Ադոր համար խորեցանք, որ այդ սեմբոլը պետք է աբսուրդ պամելա։ Ադոր համար նաբաստարի հնարեցին։ Խորեցանք, որ եթե սկսիս առաջին անգամ, եթե չեմ գիտեր, լվացքի մեքենամը գաբես նա ինտերնետին, մարդիկ պիտի խորին, որ լավ գրնաս լվացքի մեքենաները ինտերնետին գաբել, գադի գրնա հասկսվիլ։ Եթե առաջին բանը, որ գաբես ինտերնետին նապաստակներն են, ասել է, որ եթե անգամ նապաստակի կան, ինտերնետը գնաս գաբել, ուրեմն ամեն ինչ, ամեն ուրիշ բան գրնա նորեն գաբվիլ ինտերնետին։ Նաբազդակ էլեկտրոնային խաղալիքը Ռաֆի Հալաջյանը ստեղծել է 2005 թվականին։ Wi-Fi-ի միջոցով ինտերնետին միանալով Նաբազդակը կարողանում է ձեզ հարմար լեզվով բարձրաձայն տեղեկացնել աշխարհում տեղի ունեցող ամենաթարմ լուրերի մասին։ Canadian Parliament closed in bid to keep Prime Minister in power. Ներկայացնել եղանակի տեսությունը. Sunshine 25 degrees Celsius. Հայտնել տարադրամի եւ արտարժույթի տատանվող փոխարժեքը եւ ֆոնդային շուկայի նորությունները։ Նա նաեւ կհուշի ձեզ ճշգրիտ ժամը, կարտնացնի առավոտյան։ Նաբազդակը տեղյակ է պահում էլեկտրոնային փոստ ստանալու մասին։ Ձեր հանձնարարությամբ բարձրաձայն կարդում է ստացված նամակները եւ SMS հաղորդագրությունները։ Անհրաժեշտության դեպքում պատասխաննամակ է ուղարկում ձեր անունից։ Okay, see you tomorrow. Նաբազդակը ճանաչելով ձեր բանավոր հրահանգները, միացնում է ռադիոն կամ ձեր համակարգչում եղած երաժշտական ֆայլերը։ Վերջին սերնդի նաբազդակները կարողանում են գիրք կարդալ եւ փոքրիկներին քնից առաջ հեքիաթ պատմել։ Cinderella not only did all the housework, but she also helped her stepsister. Իսկ երբ երեխան դպրոցից տուն է վերադառնում, Նաբազդակը անհապաղ հայտնում է այդ մասին ծնողներին։ Welcome home. Dad will be home a little late tonight. Անունը Նաբազդակ է բոլոր լեզուներով, Նաբազդակ, այո։ Ինչու որոշեցիք Նաբազդակ անվանել այն։ Որը Նաբազդակ էր։ Որը քիչ մը հբար դեմ հայելալու եւ չեմ գիտի ինչու հայկական անուններ մի դիչի դանք, ֆրանսացին, ճապոնական անուններ, ճապոնական անունով կորձիկներ, տամագոչի, չեմ գիտեր ինչ բաներ կկործածի, ինչու հայերենով մի չի լան, նույնպես մի չի հասկնա, բայց կվարժվի։ Սա խաղալիք է, թե գործնական կյանքում օգտակար ինչ-որ իր։ Գործնական կյանքում օգտակար եւ նույնադեն հաջելի կորձիկ ունի։ Ուրեմն Նաբազդակը ինտերնետին կգապվի, ինտերնետով իրեն ուեբսայթի ուրա գերտա կործածող եւ կորոշի, որ Նաբազդակը ինչ պիտի ունի։ Եվ գրնա խոսիլ ցայնով, գրնա ականջները շարժել եւ գրնա լույսերը փոխել։ Հիմա աս լույսերը ասել է, որ բանը ֆրոմ Փարիզի Բուրսան գբարձրանագոր, որեւ գիտեմ, որ ցախեն աջ երտան է գբարձրանագոր, աչեն ցախ երտան է գծածնագոր։ Ուրեմն Նաբազդակը մեզ այժմ հուշում է, որ տնտեսական տենդենսը դրական է։ Այո։ Զարգանում է ուրեմն տնտեսությունը Ֆրանսիայում, բարեբախտաբար։ Վերջի ինչ որ ինտերնետի վրա գան է, որ ինձի հետաքրքրել է, պիտի ինքը հետևիլ եւ ամենակա որ նոր բան մելա Նաբազդակ ինձի պիտի խոսի։ Բարերով ասում է ձեզ։ Այո, բարերով գնա գարտալ։ Դուք իրեն ուղղորդում եք ինչ որ տեղեկատվական կայք եւ լուր ստանալուն պես նա ձեզ տեղեկացնում է այդ լուրերը։ Այո։ Ցանկացած լեզվով։ Ուզած լեզվով, 37-ը լեզու։ Էլ ինչ կարող է անել Նաբազդակը։ Վերջը գնա մեկ Նաբազդակ ուրիշ Նաբազդակի հետ ամուսնանալ։ Նաբազդակներ կծանրեն։ Այո, բզդիկ Նաբազդակներ եւ երբ որ աս Նաբազդակին ականջը դերը փոխեմն է, միս Նաբազդակը որ գնա Չինաստանի մեջ լալ, իր ականջները նույն ադեն պիտի փոխվի, ուրեմն Նաբազդակի ականջի շարժելով գնաց միասին խոսի սեմաֆորի պես։ Ամուսնացած չէ՞ ինքը։ Ամուսնացած չէ։ Ամուսնանալ կարող են ցանկացած հեռավորության վրա գտնվող նաբազդակները։ Ինտերնետում հատուկ սոցիալական ցանց կա նաբազդակներին ծանոթացնելու եւ նրանց տերերի շփման համար։ Նաբազդակները, ունենալով ստանդարտ պարունակություն, կարող են բացառիկ լինել արտաքինով։ Նրանց ներկում են տարբեր գույների, զարդարում դաջվածքներով, բիժուտերիայով եւ անգամ ոսկերչական զարդերով։
Եվրոպացի դիզայներների մոտ վերջերս մի նոր հոբի է տարածվել։ Նապաստակների համար զգեստներ են մոդելավորում։ Ինտերնետում ամենանորաձև նապաստակի մրցույթ է անցկացվում։ 2006-ին Ժան-Ժակ Բիրժը և Անտուան Շմիդտը նապաստակների համար հատուկ ռոք օպերա են գրել։ Այն մեծ հաջողությամբ ներկայացվեց 100 նապաստակների կողմից։ Դեպի ուր է զարգանում նապաստակը, որ ոլորտներն է ներառում իր մեջ։ RFID տեխնոլոգիան, որ բզդի էլեկտրոնիկ փուլի մեջ բաները, որ ամեն ինչի մեջ կնատրվի, որ քիրքերում մեջ տրինք, որ նապաստակը անոնք ճանչնա, անոնց հետ շատ բաներ գնալ, բայց նապաստակը մենակ մեզի համար մեկ էտապ մներ, որ կարևորը հիմա մենակ նապաստակ գնելը չէ, պետք է որ աս նապաստակին պերած միտքերը ամեն ուրիշ տեսակ գործիքներում մեջ տրվի, հիմա աս նապաստակի գործը ես ծախեցի ուրիշ հետևյալ կայլը սկսա, որ ուրիշ տեսակ մեքենաները կարենակ անոնգալ ինտերնետի գաբել։ Նապաստակի հիմքում ընկած Mirror կոչվող տեխնոլոգիան օգտագործվում է նաև բազմաթիվ առարկաների և կենցաղային սարքերի ինտերնետայնացման համար։ Ռաֆի Հալաջանը ինտերնետին է միացրել ավտոմեքենան, սուրճ պատրաստող սարքը, աուդիո համակարգը, կշերքը, անձրևանոցը, գիրքը և անգամ բանալին։ Մեզ շրջապատող իրերին ինտելեկտ շնորելով, Հալաջանը նրանց նոր իմաստ և այդպիսով նաև երկրորդ կյանք է պարգևել։ Հիմա երրորդ ժեներացիոնը պիտի լինի նապաստակի, բայց առանց որ կնեցին նապաստակը մեզ, մեր անունը կփոխեն գոր։ Ինչու՞։ Չեմ գիտի, դեռ հայ չեմ։ Երրորդ ժեներացիոնը նապաստակի անունը կարոց պիտի լինի։ Որ երկրներում է, քանի երկրում է վաճառվում նապաստակը։ Որ նայեք, որ ուրդեղ են գափին գոր նապաստակները, ամեն աշխարհի մեջ կորի մեկ հատ գա, ամեն երկիրի մեջ, բացի Սուրիա և Եմեն։ Ձեր ինչու հենց այդ երկու երկրները։ Չեմ գիտի։ Հայաստանում վստահեմ նապաստակներ կան։ Կան, այո։ Բայց ամենեն շատ Եվրոպա, Ամերիկա, Բրազիլ շատ կա, Ճապոն շատ կա։ Վստահեմ նապաստակի անունը հաշվի առնելով և նրա ստեղծողի ծագումը հաշվի առնելով, բազմաթիվ հայեր նաև նապաստակ են գնել իրենց երեխաների, վալիկների համար։ Մանավանդ, եթե նկատի ունենանք, որ այս տարի նապաստակի տարի է։ Այո։ Եվ նույնիսկ երգիներ գա, որ նավաստակ անունը մեզի շատ օգնեց Կանադայի մեջը, մեծ էլեկտրոնիկի խանութներու ընկերություն մը գա նոր դնորենը հայը, աս գործիքը նկատեց, որտև անունը նավաստակ էր, ես սկսավ ադի ձախել, կարծեմ անունը նավաստակ չլարնը չի պիտի նկատեր։ Մարդիկ հաճախ են ձեզ հարցնում, ինչ է նշանակում նապաստակ և դուք հնարավորություն եք ստանում պատմել ձեր հայկական ծագման մասին։ Այո, մասնավոր Ադոր համար արդեն անունը նապաստակ դրած է։ Գիտեմ, որ պետք է, որ միշտ ինչ որ ամեն անգամ որ գարենաս սել, որ դու հայ ես կամ որ ասի հայկական է, ընդհանրապես կարծեմ, որ հայկական բաները մինակ հայերը հայերուն մեջ կբադային։ System of a Down խումբը արի շատ լավ հավ երիտասարդներուն քո, որտև չեն ամջնար սելու, որ հայ են, և նույնա դեն մինակ հայերուն համար չեն նվակեր, արի իրական հպարտություն գպերի։ Իսկապես հպարտ ենք, որ մեր հայրենակիցը կարողացել է ստեղծել նոր տեխնոլոգիա, որը հայտնի է դարձել աշխարհում։ Ես ձեզ նոր հաջողություններ եմ մաղթում ձեր ոլորտում, ձեր ասպարեզում։ Ես վստահ եմ, որ մենք ձեր անունը դեռ հաճախ կլսենք տարբեր լավ առիթներով։ Շատ ուրախ եմ։